Արցախի հանրային ռադիոյի եթերում Արցախ լրատվականի փետրվարի 1-ի թողարկումն է, հարգելի ունկանդիրներ, մեր ուղիղ եթերն ընդհատվեց էլեկտրաէներգիայի անջատման պատճառով, մենք վերադարձել ենք կրկին եթեր ու շարունակում ենք թողարկումը. Հանրապետությունում համաճարակային իրավիճակի մասին Արցախ լրատվականի տաղավարում այս պահին զրուցելու ենք Արցախի համաճարակաբանության և հիգենայի կենտրոն ՊՈԱԿ-ի տնօրեն Օֆելիա Գրիգորյանի հետ։ Նախ շնորհակալություն Տիկին Գրիգորյան մեր հրավերն ընդունելու համար։ Ինչպիսին է համաճարակային իրավիճակն այս պահին հանրապետությունում։ Добрый вечер. Я рада, что сегодня здесь была опять поднимается тема ковида, потому что мы видим, как по всему миру поднимаются снова количество случаев увеличиваются, как будто волна поднимается. Но скажу о нашей республике. У нас где-то с середины января значит, ситуация стабилизировалась, и мы уже где-то с 15 числа у нас уже идет уменьшение количества выявленных случаев. Это не говорит о том, что мы меньше делаем анализы. Нет, все мероприятия, которые нами были проведены, видимо, дали свои исходы, дали свои результаты. И поэтому на сегодня мы видим, что ежедневно мы даем 2 случая, 3 случая. Это уже картина, которая как-то нас больше устраивает. Ну, естественно, прекращать работу мы не собираемся. В том же темпе будем работать, чтобы иметь более лучшие результаты. Ինչ խնդիրներ են առաջացել հանրապետությունում բնակչության խտացման հետ կապված։ Ну, мы понимаем, что наше вынужденное переселение, военные действия, которые были на нашей территории, и проживание в разных отелях, в разных домах отдыха, в зонах отдыха, конечно, сыграли свою роль. И по приезду у нас мы обратили внимание, что количество инфицированных увеличивается. И, естественно, старались работать в полном объеме, более в расширенном объеме, чтобы помогать людям, объяснять поведение, как себя вести. И, естественно, особое внимание уделялись именно тем моментам, моментам компактного проживания наших жителей. Это наши гостиницы. Ну и результаты, которые мы сами сегодня видим, сыграли свою роль и в уменьшении стабилизации ситуации у нас в Карабахе по ковиду. Համաճարակային սրացումը կանխելու ուղղությամբ ինչ քայլեր են ձեռնարկվում։ Ну, в основном стараются работать по организованным коллективам и проводить там противоэпидемические мероприятия. Если есть у нас за этот период были деревни, где у нас было немало случаев ковида, и там на местах работали наши специалисты. Ну, естественно, как я и сказала, что все мероприятия, которые проводятся особенно в организованных коллективах и с населением, дают свои исходы, дают свои результаты, что мы видим и сегодня. Արցախում արդեն գործում է լաբորատորիա և այդ թեստերը իրականացնում եք Արցախում, ինչպես է գնահատում լաբորատորիայի աշխատանքը։ Значит, лаборатория была открыта 15 июля и работает по сегодняшний день. Сделано немало анализов, около 16 тысяч анализов проведено на базе нашей лаборатории. И, естественно, мы, конечно, ускорили и значит, момент получения результатов анализов. Мы сейчас уже, конечно, не отвозим анализы в Армению. И совместная работа эпидотдела и лабораторной службы, и еще, конечно, и лечебные структуры дали свои результаты. И я думаю, что лаборатория еще работает над уровнем своих результатов, своих анализов. Ну, я думаю, что это большое приобретение для Карабаха иметь на сегодня ПЦР-лабораторию, которая в дальнейшем будет использоваться по многим другим инфекциям. Ну, мы планируем, но на сегодня пока объем работы по ковиду нам не дают возможность переходить на другие инфекции. Ну, надеюсь, что этот день наступит, мы сможем сказать, что мы ковид победили, и тогда уже перед нами откроются совершенно другие горизонты, и это все будет работать во благо, во здоровье нашего населения. Շնորհակալություն, Տիկին Գրիգորյան. Հարգելի ունկանդիրներ, Արցախ լրատվականի տաղավարում հյուրընկալել էինք Արցախի համաճարակաբանության և հիգենայի կենտրոն ՊՈԱԿ-ի տնօրեն Օֆելիա Գրիգորյանին, հաջորդիվ կարող եք լսել։
կարծում դա բավականին բարդ կլինի, բայց այնուամենայնիվ պետք է ներդնել առավելագույնը եւ ամեն կերպ փորձել հաղթահարել այս ճգնաժամը։ Տիգրանակերտ գինու արտադրությունը չի ընդհատվի։ Համախմբվել են նույն դասարանի աշակերտները, թվով 21 հոգի, շտով մեզ կմիանան նաև մեր աշակերտներից շատերը։ Շուշիի Խաչատուրաբովյանի անվան դպրոցը վերաբացվել է Ստեփանակերտում։ Ասկերանի շրջանի Շոշ գյուղում շարունակում են վերակառուցման վերանորոգման ապամոնտաժման աշխատանքները, այս մասին հայտնում են Արցախի քաղաքաշինության նախարարությունից։ Պատերազմի հետևանքով Ասկերանի շրջանի Շոշ գյուղում վնասվել է 93 առանձնատուն, ներկապահին մի խումբ շինարարական բրիգադներ իրականացնում են վերանորոգման եւ վերակառուցման աշխատանքներ 15 առանձնատներում, որը նախատեսվում է շահագործման հանձնել մինչեւ փետրվարի վերջը։ Գյուղում արդեն գործում են դպրոց նո մանկապարտեզը։ Հունվարի 11-ից Ստեփանակերտի համար 2 դպրոցի շենքում, որպես առանձին դպրոց, վերաբացվել է Շուշի Խաչատուրաբովյանի անվան միջնակարգ դպրոցը, Արցախի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության դպրոցի եւ դպրոցի ջանքերով այստեղ լիարժեքորեն կազմակերպում են դասաprocessները։ Դպրոցի խնդիրների ու աշակերտների կրթական առօրյային ցանոթացել է Անահիտ Հայրապետյանը։ Ստեփանակերտի համար 2 դպրոցից Շուշի Խաչատուրաբովյանի անվան դպրոց տեղափոխվելու համար 1 քայլ է պետք։ Երկար դասամիջոցից հետո շենքի մի մասում դասերն են սկսում Շուշիի դպրոցականները։ 9-րդ դասարանցի Մերի Արաքելյանի հետ Շուշիի մասին հնարավոր չէ խոսել առանց խուզմունքի։ Մինչ մտքում ինձ հետ զրուցելուն է պատրաստվում, աչքերը լցվում են։ Հարազատ Շուշին այդքան մոտ, բայց հեռու է իրենից, սակայն այս հանգամանքը չի խանգարում իրեն շարունակել սովորել Շուշիի իր դպրոցում ու դասարանում։ Ստեփանակերտի այս կրթօջախում հավաքվել ու վերագտել են իրենց դպրոցը։ Ամեն օր ներկայանում են բոլոր դասերին պատրաստ, բայց իմ հոգու մի քիչ խռով կա, կարծես խռոված եմ այս աշխարից, գտնվում եմ իմ հարազատ Շուշիից շատ քիչ հեռավորության վրա, իմ տուն հայրենիքը կանչում է ինձ, բայց ես անզոր եմ։ Իսկ դասընկերուհին Նաիրան հավաստում է, որ արագ են հարմարվել նոր իրականությանը շնորհիվ դպրոցի կոլեկտիվ աշխատանքին։ Համախմբվել են նույն դասարանի աշակերտները, թվով 21 հոգի, շտով մեզ կմիանան նաև մեր աշակերտներից շատերը։ Մեր դասարանում տիրում է առողջ մթնոլորտ և բոլոր դժվարությունները հաղթահարելով, անտեսելով նաև հեռավորությունը, մեր աշակերտները ներկայանում են դասերին առանց բացակայությունների։ Տղաները շտապում են վերականգնել իրենց արտադասարանական պարապմունքները։ Պատերազմից հետո իսկույն ներկայացա դպրոց և ուրախ եմ, որ իմ ընկերների հետ եմ։ Պատերազմից առաջ Շուշին ես մասնակցում էի Արմատի խմբակներին և հիմա շուտով փորձում եմ այնպես անել, որպեսզի մասնակցեմ այդ խմբակներին։ Հաջողություններ ունեն սպորտում, սակայն նրանց պատվոգրերը Շուշիում են մնացել։ Գուցե պատճառներից մեկը հենց դա է, որ հրաժարվում են խոսել։ Խոստանում են առաջիկայում նոր հաղթանակներ կգրանցեն։ Դպրոցի տնորեն Լիանա Հարությունյանի խոսքով դպրոց հաճախող աշակերտների մեծ մասը շուշեցիններ են։ Դասերի կազմակերպմանը զուգահեռ լուծվում է նաև ընթացի կազմակերպչական հարցերը։ Դպրոցը վերաբացվեց հունվարի 11-ից, ուրեմն առաջին իսկ շաբաթվա ընթացքում կարողացել ենք սկսել մեր աշխատանքը։ Այս պահի դրությամբ մեր դպրոցում սովորում են 220 աշակերտ, հիմնականում ողջ ուսուցչական կոլեկտիվը այստեղ է, հիմնական աշակերտական կոլեկտիվի մեծամասնությունն էլ Շուշիի Աբովյանի դպրոցից։ Ինֆորմատիկայի մասնագետը մենք վերցրել ենք Հադրութի շրջանից, Աջող գյուղից, կոլեկտիվը համալրվել է եւս 3 մասնագետով Շուշի քաղաքի Դանիել Ղազարյանի դպրոցից, իսկ մնացած ուսուցիչները մեր ուսուցիչներն են, մեր ուսուցչական կոլեկտիվն է։ Դպրոցն այստեղ վերաբացելուն պատրաստակամությամբ են վերաբերվել համար 2 դպրոցի տնորինությունը։ Տնորեն Լաուրա Մարտիրոսյանի խոսքով, մինչ Շուշիի դպրոցի վերաբացումը Շուշիի տեխնոլոգիական համալսարաններ այստեղ կազմակերպում պարապմունքները։ Բավականին այո, ծավալուն եւ բարդ գործեր համադրել ու համակարգել մեր աշխատանքները 2 դպրոցների։ Շուշիի դպրոցի տնորինություն ներկայացավ մեզ և կարգավորեցինք աշխատանքները մեր հիմնական պարապմունքները առաջին հերթով և կարողացանք այնպես անել, որ ինքն էլ պարապմունքները սկսել են 11-ից 12-ի կեսի առանցքում, որ ինչքան հնարավոր է իրենց համար է, այսպես ասած, ժամանակի մեջ
եւ կրթության պահանջներին, չափորոշիչներին համապատասխան կարողանաք ինչքան հնարավոր է ձեր ծերին ու նաեւ ինչքան հնարավոր է կանոնակարգերը պահպանված իրականացնել աշխատանքը։ Թե ինչքան ժամանակ է շարունակելու գործել Շուշի դպրոցն այստեղ դժվար է ասել, բայց մի բանում վստահ են, շարունակելու են դասերակել արժանի սերունդ Արցախի վաղվա օրվա համար։ Անահիտ Հարապետյան, Արցախ լրատվական։ Շարունակում ենք թողարկումը։ Արցախցիների համար ժամանակավոր զբաղվածության ծրագրերի դիմումներն ընդունվում են, այս մասին տեղեկացնում են Հայաստանի Հանրապետության կառավարությունից։ Աշխատանքային փորձ ձեռք բերելու համար աջակցության տրամադրում ծրագրով Շահառուն ամսական 100,000 դրամ աշխատավարձ կստանա։ Վարձատրվող հասարակական աշխատանքների կազմակերպում ծրագրով էլ արցախցիները կընդգրկվեն համայնքային աշխատանքներում և 1 աշխատանքային օրվա համար կստանան 8,000 դրամ։ Երկու ծրագրի դեպքում էլ անհրաժեշտ է արձերն դիմում ներկայացնել զբաղվածության պետական գործակալության տարածքային կենտրոն կամ դիմել Արցանց։ Դեպի Ռուսաստանի Դաշնություն ավիատոմսերի գների բազմապատի կաճելու վերաբերյալ խնդրով Հայաստանի ազգային ժողովի պատգամավոր Էդման Մարուկյանը դիմել է տնտեսական մարդակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նախագահին։ Այսօրվանից Ռուսաստանի Դաշնության սահմանները բացվել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Ռուսական տարբեր քաղաքներ ավիատոմսերի գները բազմապատի կաճել են։ Դա վերաբերում է ոչ միայն ռուսական, այլ նաև հայկական ավիափոխադրողներին, ընդ որում խոսքը դեռ միայն միակողմանի տոմսերի գների մասին է, Facebook-ի իր էջում գրել է Մարությանը։ Ըստ այդմ հանձնաժողովի նախագահին խնդրել եմ ուսումնասիրել, թե ավիատոմսերի շուկայում դեպի Ռուսաստան տոմսերի գների թանկացումներն ինչով են պայմանավորված, ինչպես նաև կիրառել օրենքով հանձնաժողովին վերապահված գործիքները, չհիմնավորված թանկացած տոմսերի գներն իջեցնելու և իրավախաղ սուբյեկտների նկատմամբ համապատասխան սանկցիաներ կիրառելու համար։ Պատասխանը ստանալու պես այն ևս կհրապարակեմ իմ պաշտոնական էջում, գրել է Մարուկյանը։ Ռուս խաղապահուժերի եվրազմական ոստիկանության ուղեկցությամբ մեկ օրում Արցախ է վերադարձել 112 մարդ, որոնք ավելի վաղ լքել էին իրենց բնակավայրերը մարտական գործողությունների պատճառով։ 2020 թվականի նոյեմբերի 14-ից առ այսօր Արցախ է վերադարձել 51,851 մարդ, այս մասին հայտնում է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը։ Ռուսաստանի Պաշտպանության նախարարության մեկ այլ հաղորդագրությունում նշվում է, որ Արցախի Խաչմաջ բնակավայրում ռուս պահների համար կառուցվել է հերթական բլոկմոդուլային ավանը, այն արդեն 4-րդ նման ավանն է, որը կառուցվել է խաղապահ զորակազմի զինծառայողների համար։ Բլոկմոդուլային ավանների կառուցումն ապահովում է զինծառայողների համար հարմարավետ կենսապայմաններ, նշված է հաղորդագրությունում։ Տիգրանակերտ գինին արտադրությունից կարճ ժամանակ անց դարձել է Արցախը խորհրդանշող բրենդներից մեկը։ Պատերազմից հետո գործարանը շարունակում է իր գործունեությունը։ Գործարանի մենեջեր Արսեն Շարամանյանի հետ զրուցել է իմ գործընկեր Նոնա Աբրահամյանը։ Մշակվող խաղողի ամեն մի որդ առանձնահատուկ ուշադրություն է պահանջում։ Գինու ամեն մի կաթիլ ներծծված է մշակողի սիրով և ջերմությամբ։ Իր համային հատկանիշներով յուրահատուկ Տիգրանակերտ գինին այսուհետ է լինելու է մեր սեղաններին, վստահեցնում է գինի Տիգրանակերտ գործարանի մենեջեր Արսեն Շահրամանյանը։ Գործարանը գտնվում է Աշկիան քաղաքում և պատերազմի ժամանակ չի վնասվել, չնայած խաղողագին գտնվում է սահմանամերձ տարածքում, ընդամենը 1 կիլոմետր հեռավորության վրա թշնամուց։ Կարծում եմ, դա մեզ չի խանգարում մշակել այն։ Առաջիկայում պլանավորում ենք նոր հիմնական միջոցներ ձեռք բերել, մեր մասնագետներին ուղարկել վերապատրաստման դասընթացների և մեծացնենք շուկան։ Խնդիրները կլուծվեն, համոզված է զրուցակիցս։ Կարևորը գործը շարունակելու հաստատակամությունն է։ Հիմա, երբ պատմական Տիգրանակերտը գտնվում է գերության մեջ, իրենք պարտավոր են պահպանել բրենդը։ Իհարկե կպահպանենք և բրենդը, և անվանումը։ Ու դա գուցե կլինի մեր համազգային պայքարի մի փոքր մասնիկը։ Դժվարությունները կհաղթահարվեն, ստեղծված իրավիճակը իր լուծումը կստանա։ Կարևորը հողագործի, գինեգործի, բոլորիս արարելու հաստատակամությունն է։ Նոնա Աբրահամյան, Արցախ լրատվական։ Հայաստանի Հանրապետության կրթության գիտության մշակույթի և սպորտի նախարարությունը կարևորելով մարզական մասսայական միջոցառումներին պատանիների ներգրավումը, նրանց ֆիզիկական պատրաստվածության մակարդակի բարելավումը, աշխատունակության բարձրացումը և առողջության ամրապնդումը 8-ից 12-րդ դասարանների աշակերտների, արհեստագործական պետական ուսումնարանների և քոլեջների սաների մինչև 18 տարեկան շրջանում անցկացնելու է
Սպարտակիադա մրցույթ, որն անցկացվելու է 4 փուլով, մեկից երկրորդ փուլերը փետրվար-ապրիլ ամիսներին կկայանան ուսումնական հաստատություններում եւ համայնքներում, երրորդ մարզային փուլը ապրիլին մարզերում, Երևանում եւ Արցախի հանրապետությունում, իսկ հանրապետական փուլն անցկացվելու է մայիս, հոկտեմբեր, նոյեմբեր ամիսներին Երևանում եւ Հայաստանի հանրապետության մարզերում։ Ծրագրում գրեթե ընդգրկված են բոլոր մարզաձևերը։ Միջազգային լրահոսից Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն առաջարկել է երկրում մարդու իրավունքների դատարան ստեղծել մինչև հունիսի 1-ը Ռուսաստանի Դաշնության Գերագույն դատարանն ու Արդարադատության նախարարությունը պետք է քննարկեն երկրում մարդու իրավունքների դատարան ստեղծելու հարցը։ Էստոնիայից Եվրախորհրդարանի պատգամավոր Յակ Մադիսոնն ԱՄՆ-ի նախկին նախագահ Դոնալդ Թրամփին առաջադրել է խաղաղության Նոբելյա մրցանակի, հաղորդում է ՌԻԱ Նովոստին։ Մադիսոնը բացատրել է, թե ինչու է Թրամփի թեկնածությունն առաջադրել։ Թրամփն ԱՄՆ-ի առաջին նախագահն է վերջին 30 տարվա ընթացքում, որի ծառայության ժամանակ նրա կողմից ղեկավարվող երկիրը պատերազմներ չի սկսել։ Նրա ղեկավարությամբ մերձավոր արևելքում ստորագրվել են մի շարք հաշտության համաձայնագրեր, որոնք օգնել են ապահովել կայունությունն ու խաղաղությունը։ Տեսնենք, ով կստանա խաղաղության Նոբելյա մրցանակ, Facebook-ի էջում գրել է Մադիսոնը, նշելով, որ ինքը միակը չէ, որ Թրամփին առաջադրում է Նոբելյան մրցանակի։ Եվ վերջում ծանոթացեք եղանակի տեսությանը։ Հանրապետության տարածքում վաղը կդիտվի փոփոխական անպամածություն, առանց ստեղումների եղանակ վարկյանում 5-ից 10 մետր արագությամբ հարավարևմտյան քամի, օդի ջերմաստիճանը գիշերը 0-ից 5 աստիճան տաքություն, ցերեկը 13-ից 18 աստիճան տաքություն։ Հարգելի ուղդիրներ, եթերում Արցախ լրատվականի փետրվարի 1-ի հիմնական թողարկումն էր, տաղավարում Անի Մանգասարյանը, մեզ կարող եք հետևել 102 և 3 FM հաճախականությամբ, ինչպես նաև Արցախի հանրային ռադիոյի Facebook-յան ուղիղ միացմամբ։ Խաղաղ երեկո բոլորիս։